նախ մի դիտարկում իմ հարգարժան գործընկերները երբեմն ասում են շարքային քաղաքացի հասկացություն գոյություն չունի։ Անկախ Հայաստանի քաղաքացին չպետք է լինի շարքային։ Եթե մենք շարքային նկատի չունենք պաշտոն ունեցողներին, որոշ, ապա շատ բարձրաստիճան պաշտոնյաներ կան, որ դեռ հլպտի շարքային դառնան։ Իսկ հիմա ըստեյության։ Մենք շարունակ խոսում ենք ճանապարհային անվտանգության, երթևեկության կանոնները պահպանելու քաղաքացիների կարգապահության մասին։ Հայաստանի Հանրապետության գործող քաղաքացիական օրենսգրքի 128-րդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունը եւ համայնքները իրավահավասար են քաղաքացիների եւ իրավաբանական անձանց հետ հարաբերություններում, քաղաքացիական իրավահարաբերություններում իրավահավասար են։ Բա ով պետք է խոսի պետության կարգապահության ու պետության պատասխանատվության մասին։ Այսօր մենք հանրապետական նշանակության ճանապարհներ ունենք, որ մինչև Երևանից կտրում անցնում ես այդ ճանապարհով քո ցանկալի վայրը, ավտոմեքենային իր բժշկի մոտ պետք է տանես, դու էլ դիմես քո սեփական բժշկին, որովհետև ներքին օրգանները խառնվում են իրար։ Խոսում ենք լուսավորության մասին, խոսում ենք նշանների մասին, բայց ճանապարհների մասին մոռանում ենք։ Ես ցանկանում եմ առիթից օգտվելով հարգարժան ներկայացուցիչ կառավարության ուշադրությունը եւ ընդհանրապես կառավարության ուշադրությունը բևեռել այդ հարցի վրա։ Կարող է հանգարց մի օր մեզ զարմացնել, հաճելիորեն, եւ այստեղ նախագիծ բերեք, որը քաղաքացիների համար ինչ-որ մի լավ բան սահմանի, ոչ թե անդադ տուգանք, պատիժ, հարկադրանք եւ այլն։ Ես խնդրում եմ ուշադրության առարկա դարձնեք, որովհետեւ ինչու՞ չէ, պետության դեմքը նաև մեր ճանապարհներն են։ Նորից եմ ասում, այսօր մեր ճանապարհները գտնվում են անմխիթար վիճակում։ Խնդրում եմ կառավարությունը հատուկ ուշադրություն դարձնի այս երևույթի վրա։ Շնորհակալություն։